Բարի լույս, օգոստոսի 6-ն է այսօր։ 1945 թվականի այսօրը ԱՄՆ-ն ատոմային ռումբ նետեց ճապոնիայի Հերոսիմա քաղաքի վրա, որի հետևանքով զոհվեց 200 000 մարդ, 160 000-ը վիրավորվեցին եւ ճառագայթահարվեցին։ Քաղաքը գրեթե ամբողջությամբ ոչնչացվեց։ 3 օր անց 1945 թվականի օգոստոսի 9-ին ատոմային ռմբակոծության ենթարկվեց ճապոնական Նագասակի քաղաքը։ Այսօրը ԱՄՆ-ում, ինչպես շատ երկրներում, անցկացվում են միջուկային զենքի դեմ պայքարի բողոքի ակցիաներ։ Երևանի կենդանաբանական այգում այսօր հնարավոր կլինի տեսնել օրերս Երուսաղեմի բիբլիական կենդանաբանական այգուց տեղափոխված 5 կատվային լեմուրների։ Նրանք կապրեն կենդանաբանական այգու ջրավազաններից մեկում։ Ժամը 12-ին ուղիղ կմիանանք Կենտրոն և Նորք Մարաշ ընդհանուր իրավասության դատարանից, որտեղ ընթանալու է Շանթ Հարությունյանի և ընկերների գործով հերթական դատական նիստը։ Լոնդոնում վաճառքի է հանվել 4 Օսկարի արժանացած «Թագավորը, խոսում» ֆիլմի առանձնատունը։ 9 հյուրասենյակ, 13 լոգարան, 21 ննջասենյակ ունեցող տանարժեքը 25-ից 30 միլիոն ֆունտ է, կամ 42-ից 50 միլիոն դոլար։ «Թագավորը, խոսում» ֆիլմի սցենարով առանձնատանը բնակվում եւ աշխատում էր լոգոպեդ Լայոնել Լոգը, որի այցելուներից է եղել նաեւ հերցոգ, հետագայում բրիտանական թագավոր Գևորգ 6-րդը։ Նա ներկայիս թագուհի Էլիզաբետ 2-րդի հայրն է։ Բժիշկը փորձել է բժշկել թագավորին, քանի որ վերջինս տարապել է կակազությամբ։ Իսկ քիչ անց առաջարկում եմ դիտել եղանակի տեսությունը հանրապետության այլ տարածքներում, նշեմ, որ մայրաքաղաքում այս պահին անպամած է և քամոտ։